Գործակցության նոր հեռանկարներ խոստումնալից ծրագրերով Ռուսաստանի Դաշնության կազմում գտնվող Ադիգեայի Հանրապետության ղեկավար Մուրադ Կումպիլովի անունից Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպելու են եկել Ադիգեայում Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Իգոր Թերզյանը եւ Ադիգեայի Հանրապետության ղեկավար Մուրադ Կումպիլովի ներդրումային քաղաքականության հարցերով օգնական Պյոտր Գառնագան։ Շնորհակալություն հայտնելով ԲՀԿ նախագահին ջերմընդունելության համար նրանք հայտնում են, որ այստեղ են Գագիկ Ծառուկյանին Ադիգեայի ղեկավարի ջերմ բարեմաղթանքները փոխանցելու և նրա անունից համատեղ գործակցության առաջարկներ կայացնելու համար։ Ես շնորհակալ եմ ճակատագրին, որ ցանոթացել եմ այնպիսի մի հրաշալի անձնավորության հետ, ինչպիսին դուք եք։ Մեր հանդիպման ու ցանոթության շնորհիվ է, որ ինձ մոտ միտք հղացավ գործակցություն սկսել ձեզ հետ։ Հարգելի Գագիկ Նիկոլայևիչ, այսօր ոչ միայն Հայաստան, այլև ամբողջ աշխարհն է ձեզ ճանաչում, և այդ ճանաչմանը դուք հասել եք ձեր անձնուրաց աշխատանքով։ Յուրաքանչյուր հայ պետք է հպարտ լինի ձեզպես հայրենակից ունենալու համար, քանի որ դուք ձեր սիրտն ու հոգին, ձեր կյանքն ու անձնական միջոցներն եք ներդնում Հայաստանի զարգացման համար։ Ադիգեայի Հանրապետությունում 100-ից ավելի ազգային փոխգրամասնություններ կան, որոնց մեջ հայերը թվով երրորդն են և ակտիվ դերակատարում ունեն երկրի կյանքում։ Վստահ եմ, որ ձեզ հետ գործակցությունը չափազանց օգտակար կլինի և նոր խթան կհանդիսանա նաև նրանց համար։ Իգոր Թերզյանը ԲՀԿ նախագահին է փոխանցում Ադիգեայի Հանրապետության ղեկավար Մուրադ Կումպիլովի, անձամբ Գագիկ Ծառուկյանին և Բարգավաճ Հայաստան Կուսակցությանը Ադիգեայի հրավիրելու պաշտոնական նամակը։ Հրավերի մեջ նշված է, որ այցելության նպատակը կողմերի միջև միջազգային գործակցությունը խորացնելու և երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերի քննարկումն է։ Ադիգեայի Հանրապետության ղեկավարի օգնական Պյոտր Գառնագան նշում է, որ Գագիկ Ծառուկյանի հետ գործակցություն սկսելու ցանկության հիմքում նրա հանդեպ ունեցած վստահությունն է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ջերմընդունելության համար։ Ինձ համար իսկապես մեծ պատիվ է ծանոթանալ մի մարդու հետ, որին հարգում և սիրում եմ բոլորը, որն իր կատարած աշխատանքով օգտակար է եղել հազարավոր մարդկանց։ Ես Ադիգեայի Հանրապետության ղեկավարի ներդրումային քաղաքականության հարցերով օգնականն եմ։ Գիտեմ, որ դուք հաջողակ գործարար եք և ձեր հանդեպ ունեցած վստահության շնորհիվ բազմաթիվ արտասահմանցիներ են ներդրում կատարել Հայաստանում։ Հաշվի առնելով այդ ոլորտում ձեր փորձն ու ունեցած հաջողությունը, մենք երկու երկրների միջև տնտեսական ոլորտում համագործակցելու մի քանի ծրագրեր կմշակենք։ Եթե հնարավոր է, կխնդրենք նաև ձեր պատվիրակության կազմում հայ գործարարներ ներառել։ Վարկյան անգամ չեմ կասկածում, որ հրավերն ընդունելու և մեր երկրի այցելության շնորհիվ բազմաթիվ խոշոր ու հաջողված նախագծեր են կյանքի կոչվելու։ Շնորհակալություն հայտնելով հրավերի և իր հանդեպ ունեցած վստահության համար Գագիկ Ծառուկյանը հայտնում է, որ պատրաստ է աջակից լինել բոլոր այն նախաձեռնություններին, որոնք հնարավորություն կտան զարգացնել տարբեր երկրների միջև հարաբերություններն ու ամրապնդել ժողովուրդների միջև բարեկամական կապը։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ձեր ղեկավարին խնդրում եմ փոխանցել իմ երախտագիտությունն ու հայտնել, որ սիրով ընդունում եմ նրա հրավերը։ Ես մշտապես ասել եմ և հիմա էլ վերահաստատում եմ, որ մեծագույն սիրով ու պատրաստակամությամբ աջակից կլինեմ բոլոր այն նախաձեռնություններին ու ծրագրերին, որոնք օգուտ կբերեն իմ երկրին, կամրապնդեն այլ երկրների հետ հարաբերություններն ու ժողովուրդների միջև բարեկամական կապը։ Փոխադարձ այցելությունները ծանոթությունն ու նոր կապերն են, որ նպաստում են այլ երկրների հետ քաղաքական, տնտեսական, մարզական, բարեկամական և այլ ոլորտների միջև կապերի զարգացմանը։ Ես կարծում եմ, որ կա մեծ ներուժ լուրջ ու արդյունավետ ծրագրեր իրականացնելու համար։ Ես կհանձնարարեմ, որ մինչև մեր այցելությունը աշխատանքային օրակարգ կազմվի, որտեղ կետ առ կետ ներկայացված կլինեն քննարկվելիք հարցերը։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ հրավերի և ջերմ խոսքերի համար։ Համարեք, որ Հայաստանում ընկեր ու բարեկամ ունեք, որը ցանկացած հարցում ձեր կողքին է։ Ադիգեայի ժամանած հյուրերը Գագիկ Ծառուկյանին իրենց ղեկավարի անունից խորհրդանշական հուշանվեր են հանձնում, համոզմունք հայտնելով, որ ջերմ ու բարեկամական մթնոլորտում անցած հանդիպումը համատեղ գործունեության առաջին ու ամուր քայլն էր։ Господином Ծառուկյանам я познакомился ещё в 2012 году в период работы здесь в посольстве Российской Федерации и после возвращения на родину в город Майкоп. У меня была мечта продолжить эти отношения на благо наших народов, на благо Российской Федерации и Республики Армения. Обычно же всегда начинают отношения с кем? С тем, кого ты знаешь, с тем, кому веришь. Вот. Гагик Николаевича я знаю, я ему верю, человек, который пользуется авторитетом в армянском мире, вот, как в Армении, так и в Российской Федерации среди армянства России. Мы просто понимаем масштаб личности, как политика, и как в свое время предпринимателя и спортсмена в любых отраслях, где бы Гагик Николаевич ставил задачу, он добивался максимального успеха.
Поэтому вот это, понимаем масштаб, соответствующие проекты предлагаем и рассчитываем на их практическую реализацию. Առաջիկայում առավել ընդլայնված կազմով հանդիպելու և կոնկրետ ծրագրերի շուրջ քննարկումներ ծավալելու պատրաստակամությամբ էլ կողմերը հրաժեշտ են տալիս միմյանց։ Գագիկ Ծառուկյանը ևս մեկ անգամ վստահեցնում է, որ իր գլխավորությամբ Ադիգեա կատարվելիք այցելությունը կկազմակերպվի բարձր մակարդակով, նոր լից հաղորդելով երկկողմ հարաբերություններին։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։